Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի Երևանցիներ, հայրենակիցներ։ Կուսակցությունը 2021 թվականի օգոստոսին ստեղծվելուց ի վեր որդեգրել էր համայնքներում ընտրությունների մասնակցության կարևորությունը, քանի որ մենք համոզված ենք, որ յուրաքանչյուր համայնքի ուժեղացումը կարևոր նախադրյալ է հանդիսանում երկրի ուժեղացման համար, եւ այդ ճանապարհով գնալով երկու տասնյակից ավել համայնքներում մենք մասնակցություն ենք ունեցել 2021 եւ 2022 թվականներին։ Այդ ընթացքում տարբեր ցուցանիշներ արձանագրելով այս պահին Հայաստանի 18 համայնքում կուսակցությունը ունի ներկայացվածություն, որից 3 համայնքում ստանձնել է կառավարումը։ 2021 թվականին նոյեմբերյան համայնքում մենք ստանձնել կառավարումը, նաեւ Տաթև համայնքում համատեղ կառավարում ենք ստանձնել այլ ուժի հետ, եւ մեր թիմից Մարատ Գերասիմյանը համայնքի ղեկավարի տեղակալն է, եւ նախորդ տարի Արկադի Թամազյանի գլխավորությամբ մենք նաեւ հաղթեցինք Ալավերդի համայնքում, իսկ այն ճանապարհը, որ կուրսակցությունը ստեղծման օրվանից որդեգրել էր ընտրությունների միջոցով, ստանալով հասարակության վստահությունը իրականացնել իշխանապողություն, մեզ հաջողվել է իրականացնել, եւ արձանագրված արդյունքները խոսում են այն մասին, որ այսքան ժամանակահատվածում կուսակցությունը վայելում է հասարակության վստահությունը, եւ նաեւ համայնքներում կատարած էական աշխատանքների արդյունքում, որտեղ իրականացվել են որակյալ կառավարում, մեծ բարեփոխումներ, եւ այդ 3 համայնքներում էականորեն փոխվել է համայնքի բնակիչների կյանքը, եւ որտեղ աշխատանքները արդեն ավելի ինտենսիվորեն են իրականացվում, խոսում է այն մասին, որ մենք հասարակությանը անում ենք աշխատելու առաջարկներ, եւ կոնկրետ տեղերում իրականացնելով ընտրությունների միջոցով իշխանապողություններ, մեր հաջորդ կարևոր հանգրվանը Երևանն է, եւ վստահ ենք, որ Երևանում նույնպես առաջիկա ամիսների ընթացքում հասարակության հետ մեր ակտիվ աշխատանքի շնորհիվ հնարավորություն կունենանք նաեւ ստանալ Երևանցու վստահությունը եւ էականորեն փոխել Երևանի դիմակիցը մեր աշխատանքի շնորհիվ։ Դրա կապակցությամբ մենք նաեւ Երևանի ծրագրի եւ այն խնդիրների վերահանման մասով, որը առաջիկայում պատրաստվում ենք ներկայացնել երևանցիներին, բացի այն, որ մեր մասնագիտական եւ քաղաքական թիմերը այդ աշխատանքների վրա արդեն երկար ժամանակ է աշխատում են, մենք նաեւ շփումներ ենք ունենում երևանցիների հետ, քանի որ մենք համարում ենք, որ ընդհանրապես համայնքների կառավարումը դա առաջնահերթ համայնքի բնակիչների մասնակցությամբ պետք է լինի, եւ հենց համայնքի բնակիչը պետք է ամրագրի այն ծրագրերը, այն մոտեցումները, այն զարգացումը, թե ինքը ինչպեսի Երևանում է ուզում ապրել։ Դրա շրջանակներում մենք նաև ապրելու երկիր կուսակցության պաշտոնական կայքում, ապրելու երկիր կետեյեմ, գործարկել ենք ապրելու Երևան հատվածը, որտեղ Երևանի բնակիչները հնարավորություն ունեն իրենց առաջարկները եւ խնդիրները ներկայացնել, որոնք մեր կողմից կդառնան քննարկման առարկա եւ կհանդիսանան նաեւ մեր ծրագրի կարևորագույն հատվածը։ Առաջիկայում կուսակցությունը նաև Երևանի հետ կապված ավելի հանգամանալից կներկայացնի եւ թիմի կազմը, քանի որ մեզ համար կարևոր է, որ կուսակցությունը ուժեղացնել նաև այնպիսի անատներով, ովքեր կարող են եւ պատրաստ են պատասխանատվություն ստանձնել Երևանի կառավարման հարցով, եւ մենք բաց ենք նաև համագործակցության մասով այդ առումով, եւ բոլոր այն անձին, ովքեր պատրաստ են ստանձնել պատասխանատվություն Երևանում առկա խնդիրների լուծման ուղղությամբ, մենք պատրաստ ենք քննարկել թիմում ընդգրկվելու հարցը եւ ավելի ուժեղ եւ ավելի կարող թիմով ներկայանալ Երևանցուն եւ ներկայացնել այն ծրագրերը, որոնք էականորեն փոխելու են Երևանցու կյանքը։ Շնորհակալ եմ։